Հաջան։ Ահա, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Մեռնեմ քեզ արի իմ ախպեր։ Ախրանիկ մի արի։ Ցավը տամ, ես մենք ախպերներ ենք, այ ախպերս։ Ինչ ա, ոնց ջարդես։ Լավ, լավ, լավ։ Իրանք իրանց աշխատանքն են անում։ Թոռ եմ ունեցել։ Վա։ Ես գիտես ով եմ։ Ով։ Շուկայի դեմի արտելը հիշում ես։ Երրորդ մասի։ Շուկայի դեմի արտել եկել եմ ես։ Հա, երևի։ Չեմ հիշում, գիտես։ Էն 1001-ի կողքը եվրո հագուստ էր, հիշում ես։ Աստանուկի հենց հետևը։ Վերջը լավ չկներ։ Էն որ դու երեխու հետ կալյասկով եթում էիր։ Հա, երևի դե Էն գնացել եմ։ կապույտ սպարծիվկով։ Հա, դե բայց այսքան անցել ա, չեմ։ Այ այդ օրը տղես եկավ գոռաց, ասեց՝ «Պապ, արիր»։ Ասի՝ «Ինչ ա ելե»։ Ասեց՝ «Նիկոլն ա գալի»։ Դրենվա բան չէր, վարչապետ չէիր։ Հելա Լրագրող էի այն ժամանակ կամ պատգամ։ Կալյասկով գալիս էիր, ասի՝ «Նիկոլ ջան», ասի, «ազգային ժողովում քո պես երեք հոգի լինի, Հա, էս երկիրը պատգամավոր։ կուղվի»։ Սենց նայեցիր, խնդացիր, ասիր՝ «Ուր ա»։ Ախպեր, երեխեքիս արև գնացիր, մի շաբաթ հետո դարձար վարչապետ։ Մի հատ չեկար, մի հատ չեկար, ասիր, ախպեր ջան։ Դե լավ, մի շաբաթ հետո չէր կարա։ Թոռ ունես, քեզի ինչով կարամ օգնեմ։ Ահա, եկել է, ինչով։ Հիմա մի բաժակ թոռիս համար Ես չեմ խմում ուղղակի։ Հիմա նախ հիմա պահք ա եւ ընդհանրապես էլ չեմ խմում, բայց կչխկացնեմ։ Արի ցավը տանեմ։ Էսա նոր ենք հելե տղեկով, բաժակներ լվացե։ Ոչ մի խնդիր։ Էս ես։ Ահա, էս ինչ արաղ ա։ Էսի Հոտ քաշել կա։ Շամշադինի, Այսօր ա ծնվել երեխե։ Չէ, երեկ չէ, մյուս օրն ա, երեկ ա ծնվել, այսօր տղեկը եկել էին, նշում ենք։ Ո՞ր ա բանը մեր ախպերը ազգային ժողովի նախագահ փախավ։ Չէ, չէ, նա փախնող տղա չի։ Պարոն Սիմոնյան, համեցեք, համեցեք։ Էսի Շամշադինի մաքուր խաղողի արախը։ Հա, բայց ես չեմ խմելու, չեք նեղան։ Պահքի մեջ եմ, նախ եւ Ցավը տամ, կարտոշկա լինի կուտեք ավտոբուսի մեջ։ Կարտոշկեն պահքը թույլ ա տալիս։ Կարտոշկեն թույլ ա տալիս։ Պապոյան։ Պապոյան։ Պապոյան, արի մեր պատիվը պահի։ Եղբայր։ Արի ցավը տանը։ Թռավ, հա։ Անուն ինչ է, ինչ են դրել անունը։ Անունը դրել ենք, ախպեր ջան։ Ասի հայ կարգին, հայկական անունի դրեցին բան։ Ժիրո։ Լես լուսի ինչ ասի, Անունը չեն հիշում։ Իրենք հորան նշում են, անունը չեն հիշում։ Բա ում կենացնեք խմում, ուզում եմ հասկանամ, էլի, ում կենացնեք։ Բալիկի կենացը։ Ապրեք, ցավներ տանեն։ Տղա ա թե աղջիկ։ Աղջիկ, աղջիկ։ Աղջիկ ա։ Էսի վեցերորդ թոռս ա։ Աստված պահի։ Աստված պահի, էլի բազմապատկվեն։ Ցավը տանեն, փեսես Ամերիկայից ա եկել ա։ Էս աղջկաս վեկալում ա էթա, արա ասում եմ։ Փակենք սահմանները։ Ինչ գործ փակենք Ամերիկայի հետ, եկեք ստե լիքը գործ ա։ Անուն ազգանունը ասա, փակենք սահմանը, չկարենան։ Ցավը տանեն։ Լավ է։ Երկրի պես երկիր կա, ես լուրջ եմ ասում, ամենայն ազնվությամբ։ Մեր երկիրը լավ լինի, Արեն ջան։ Իրոք եմ ասում։ Ես քեզ էին գլխից եմ հավանել դերասանության ժամանակ։ Ես փոքր չեմ, արդեն 60 Եղբայր, դու փաստորեն եմ փոքր վաղտվանից մեզ հետևելիս ես եղել, հա, փաստորեն։ Ցավը տան, ասում եմ, երրորդ մասի տղա, չէ՞։ Այո։ Բա ես էլ եմ երրորդ մասի։ Ստեղ եմ, բանում, էս բանում, դիմաց շենքում վարձով ապրել եմ։ Սուրիկյան շենքը։ Չգիտեմ, Սուրիկն ա, Սիցիլի հերը։ Էս երկու շենքերից մեկում, այն կողմին։ Հա, գիտեմ։ Բա ես հետևի սեփական տներն ա։ Դե հետո էլ Չեխովի վրա եմ ապրել շատ երկար։ Գիտեմ, գիտեմ, ես քեզի լավ ճանաչում եմ, լավ ճանաչում եմ քեզի։ Ուղղակի դու չես գալիս շորերդ կարեմ, մեռնեմ քեզի։ Ռեկլամ եմ անում։ Ճիշտ է։ Անենց ասում Լենինգրադ, բայց այ հակինս բոլորը հայկական շորեր են, բացի գլխարկից։ Գլխարկը հայկական չի, մնացածը ամեն ինչը հայկական։ Չէ, դե ուրիշ։ Ինչի լավը չի։ Ինչ, բա ինչ դնել։ Ես առանց գլխարկի չեմ կարող, որովհետև արևի տակ բան անում։ Դուրս չի գալիս։ Երեխեքի կենացը։ Երեխեքի կենացը։ Աստված տա անցնեք։ Մեր գործին, մեր ազգին։ Էլի Աստծու վրա գցեց։ Եղբայր, էլի Աստծու վրա գցեցիք, Աստված ինչ կապ ունի, պետք է գնաք քվեարկեք, որ ասեմ։ Դե մենք էթալու ենք, են չեթացողները, թող Աստված փրկի տանի։ Չեթացողներն էլ Ես չեմ էդ ականջից բռնեմ, ասեմ արի։ Ողջ լինեք, շնորհակալ եմ, կներեք։ Պարոն Փաշինյան, հավատացյալը միշտ ասում է, դիմում է տես է, էլի, Հա, ճիշտ է։ Ճիշտ է։ Մի հատ տամ, Ալեն ջան։ Շատ ուրախ ենք, պարոն Փաշինյան։ Ես եմ շնորհակալ։